Այսօր օգոստոսի 10-ն է, չորեքշաբթի առաջին դրատվականը սկսում է աշխատանքն ուղիղ եթերում, առաջիկա ժամերին տաղավարում կաշխատեմ ես, Արթուր Աղաբեկյանս, բարի լույս։ Եթերը սկսենք լրատվությամբ, Եվրամիությունը խորապես մտահոգված է Հայաստանի եւ Ադրբեջանի միջև վերջերս տեղի ունեցած միջադեպերով եւ հետագա էսկալացիայի ռիսկերով։ Հանձնաժողովը ցավում է մարդկանց մահվան համար։ Արտաքին գործերի եւ անվտանգության քաղաքականության հարցերով գերագույն ներկայացուցիչ Ժոզեփ Բորելն այսպես է պատասխանել Եվրոպական խորհրդարանի պատգամավոր Լարս Պատրիկբերգի հարցմանը։ Եվրամիությունը դրական է վերաբերվում Հայաստանի վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի հետ Եվրոպական խորհրդի նախագահ Հայ ղեկավարությամբ երակողմ բանակցությունների շարունակականությանը։ Այդ ջանքերն արդեն շատ արդյունքներ են տվել, բայց խաղաղ գործընթացը երբեք առանց դժվարությունների չի լինում։ Եվրամիության նպատակը տարածաշրջանում կայուն խաղաղության եւ անվտանգության համապարփակ համաձայնագրին աջակցելն է, ասվում է պատասխանում։ Բորելը նաեւ նշել է, թե Եվրամիությունը պատրաստակամություն է հայտնել երակողմ բանակցությունների հաջորդ փուլ հրավիրել Բրյուսելում։ Քվեբեկից կանադացի սենատոր Լեո Հուսակոսը դատապարտել է Ադրբեջանի ագրեսիան, կոչ անելով Կանադային եւ միջազգային հանրությանը խստորեն դատապարտել այն։ Այս մասին նա գրել է Twitter-ի իր միկրոբլոգում։ Արցախի ժողովրդի վրա Ադրբեջանի հարձակումը 2020 թվականի նոյեմբերի հրադադարի համաձայնագրի վերջին խախտումն է։ Ես անհանգստացած եմ Ադրբեջանի վերսկսված ագրեսիայի առիթով, գրել է նա։ Ռուսաստանի խաղապահ զորախումբը շարունակում է Լեռնային Ղարաբաղում իր արչև դրած խնդիրների կատարումը։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության տեղեկագրի համաձայն խաղապահ զորախմբի պատասխանատվության գոտում խախտումներ չեն արձանագրվել։ Խաղապահների անվտանգությունն ապահովելու եւ հնարավոր միջադեպերը կանխելու նպատակով Ադրբեջանի եւ Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբների հետ շարունակական փոխգործակցությունը պահպանվում է, նշված է հաղորդագրությունում։ Ռուսաստանը քանդում է մեր պետությունը։ Պուտինը խոստումներ է տվել Ալիևին եւ Էրդողանին։ Գլոբալիզացիայի եւ տարածաշրջանային համագործակցության վերլուծական կենտրոնի նախագահ Ստեփան Գրիգորյանն առաջին լրատվականին տված հարցազրույցում անդրադարձել է Մեղրիում ստեղծված իրավիճակին, Հայաստանում Ռուսաստանի սահմանապահ ծառայության վարչության տարածած հայտարարությանը։ Քաղաքագետի խոսքով Սոչիում Էրդողան-Պուտին հանդիպման հետևանքը տեսանք Ագարակ Մեղրի ճանապարհին։ Իրանք հայտարարում են, որ այնտեղ ինչ որ թռմնադեղեր, զենք կարող է, ռուսի դեմ պայքարը։ Այո, տերորիզմի դեմ, դա է պատճառը, որ մենք դրեցինք կներեք ինձ։ Այս ձևի ֆունկցիա սահմանապաներին տրված չէ, բացի դրանից խորքերում է դա մեր սահմանի։ Հասկանում եք, դա բուն սահմանի վրա չի դրված, այնտեղ սահմանի վրա իրոք սահմանապահները ռուսական կարող են լինել, քանի որ պայմանագրով դա, ուրեմն այստեղ նյուանսներ կան, ես համոզված չեմ, որ իրանք այդ քայլերը օրինական են անում, այս քայլերը հենց ուղղակի կապված են Էրդողան-Պուտին հանդիպան հետ, քանի որ Էրդողանը Պուտինը երկու բան խոստում տվեց Ադրբեջանին եւ Թուրքիային, քանի որ Ռուսաստանը իրանց հետ համագործակցում է, հիմա իրանք դաշնակցային հարաբերություններ ունեն ու Պուտինը խոստում տվեց։ Էրդողանը ուրիշ հարցերում Պուտինին խոստում տվեց, Սիրիայում, ՆԱՏՕ-ում, Պուտինն էլ ստեղ ինչ խոստում տվեց, առաջինը, որ ի վերջո Ռուսաստանը կաջակցի Ադրբեջանին վերահսկել Ստեփանակերտը ու Ստեփանակերտը ենթարկացնել Ադրբեջանին, Ստեփանակերտը, հենց Ստեփանակերտը, եւ երկրորդը Թուրքիային։ Թուրքիային խոստում տվեց, որ Զանգեզուրի միջանցքը կբացվի, որը կվերահսկի միգուցե միայն Ռուսաստանը, բայց բացի այդ երկու խնդիրները շատ դժվար է լուծել Ադրբեջանին ու Թուրքիային, քանի որ մեր հասարակության մեջ կա հասկացություն, որ Ադրբեջանը եւ Թուրքիան վտանգ են մեզ համար։ Դա է պատճառը, որ մեր հասարակությունը ուշադիր է, երբ որ քայլ անում է Ադրբեջանը կամ Թուրքիան, մենք ուշադիր ենք, բայց մեր թույլ կողմը նա է, որ մենք սխալմամբ Ռուսաստանը դիտում ենք որպես գործընկեր պետություն։ Հիմա մեր դեմը նաեւ Ռուսաստանը, ու այս բուկ ուղղակի քանդում է մեր պետությունը։ Ռուսաստանն է հիմա մեր դեմ, ու եստեղ նորից այդ նյուանսը շատ կարևոր։ Պուտինը Էրդողանին խոստում տվեց, որ Զանգեզուրի միջանցքը կբացվի, քանի որ այսօր Էրդողանի այդքան էլ չի հուզում Ղարաբաղի հարցը։ Այնտեղ լուծված է, Էրդողանը համարում է Քելբաջարի հանձնումից հետո լուծված է հարցը։
Իրան հուզում է Զանգեզուրի միջանցքի բացումը, հենց միջանցք, ոչ թե ճանապարհների։ Պուտինը ասաց, ես ու այդ առաջին քայլն է։ Շատերը մտածում են, այդ ինչ, այդ ինչ խաղեր է Ռուսաստանը տալիս։ Մեզ մոտ հիմա եւ քաղաքական դաշտում, եւ փորձագետները ես տեսնում եմ, բացասական կա մոտեցում այս քայլերի Ռուսաստանի։ Ես զգուշացնում եմ, դա կապված է հենց Զանգեզուրի միջանցքի բացման հետ։ Մեր կառավարությունը հստակ ասում է, ճանապարհներ համաձայն են բացելու, բայց ոչ մի միջանցքային։ Ռուսաստանը հիմա ուզում է կոպիտ ասած մեզ ֆրցնի։ Ինչ է ասում։ Մենք կվերահսկենք, մի անհանգստացի, բայց դա էլ է միջանցք, եթե դու Ռուսաստանի հետ չես վերահսկում։ Ի վերջո այդ ԿՊՊ-ն, որ դրեցին հիմա Մեղրի հագարակ, թող մեր սահմանապահներն էլ լինեին։ Թուրքիան եւ Ադրբեջանը ձգտում են լուծարել Արցախի պաշտպանության բանակը եւ Երևանը պետք է Մոսկվայի եւ Թեհրանի հետ աշխատի այդ հերանեկարից խուսափելու համար։ Լիբանանահայ վերլուծաբան Եղիաթաշյանն առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե նման զարգացումը կթուլացնի Ռուսաստանի դիրքերը Արցախում։ Որ նախքան Էրդողանը վերադարձավ Թուրքիա, շատ հստակ կերպով նաև խոսեցավ Լեռնային Ղարաբաղի բանակի մասին, ասել է, որ գալիք օրերուն Ադրբեջանը եւ Թուրքիան ամեն ինչ պիտի իրագործեն, որպեսզի լուծեն Լեռնային Ղարաբաղի բանակը։ Հոսե, որ Հայաստանը պետք է դիվանագիտական շատ հսկա աշխատանք մտանի Ռուսիայի եւ Իրանի հետ, որ եթե լուծենք Լեռնային Ղարաբաղի բանակը, ասել է, որ հայոցն ֆիզիկական քաղաքությունը հայոցն Արցախի մեջ վտանգված է։ Եվ նաև հոս ուրիշ վտանգավոր բան կա, որ նախկա Ալիևի խոսքի մեջ շատ հստակ էր, եւ որ այսպես կոչված revenge operation, որ հայտարարեցին քանի օր առաջ, շատ հստակ էր, իրենք նաև Լեռնային Ղարաբաղի բանակը հավասարացին terrorism-ի։ Ես մտահոգված եմ, որ այսօր ինչպես կգադավի հյուսային Իրաքի կամ հյուսային Սուրիո մեջ, որ Թուրքիան գրմփագոզե Իրաքյան եւ Սուրիական շրջանները terrorism-ի հասկացողության տակ, նաեւ ավակային ազերբայջանական բանակը գտնա ռմփագոզել հայկան դիրքերը Լեռնային Ղարաբաղի մեջ terrorism-ի այսպես ոչված շագետյալ terrorism-ի հասկացողության տակ։ Շատ բարի։ Իդեպ ադրբեջանական կողմը հենց այդպես էլ ոչ պաշտոնական մակարդակում հակա ահաբեկչական գործողություն որակեց վերջինային գործողությունները, որոնք տեղի էին ունենում ինչպես Լաչինի, Բերձորի միջանցքում, այնպես էլ Արցախի մնացյալ հատվածում։ Այս դեպքում ինչ տեսակ քաղաքականություն հայկական կողմը պիտի իրականացնի, որպեսզի փաստորեն առանձին միայնակ մնացած հակազդենք Անկարային եւ Բաքվին, եւ որքանով է ձեզ Մոսկվան եւ Թեհրանը պատրաստական Երևանին օգնել հակազդել երկու թուրքական պետությունների։ Նախ Ռուսիայի հետ շատ հստակ է, որ եթե Լեռնային Ղարաբաղի բանակը լուծվի, Ռուսիա դիրքերը դգարանա, որև այսօր ռուսական ատի 2000 եւ մի քանի ռուս խաղաղական դերակայված են Արցախի մեջ, չեն գնալ իրենք սենք ֆիզիկապես ապահովել հայությունը, որև նվազագույնը 4-5000 խաղաղ ուժ կամ զինյալ ուժես, որպեսզի սահմանները պաշտպանես։ Հետևաբար ռուսական խաղաղ ուժերն այն պետքություն ունին զինյալ խմբավորումը, որ այս բարակային Արցախի պաշտպանության բանակն է։ Պետք է մենք ադգալություն համոզենք։ Նույնալ Իրանցիոն, եթե Իրանը իսկապես շահակրկրված է, որ որոշ գայություն ստեղծվի հարավային Կովկասի մեջ, կնամսե, որ Լեռնային Ղարաբաղի բանակը այսօր այդ գայությունը գնա ստեղծել կոնե իր շրջաներում մեջ։ Մենք նաև նույնպես պետք է համոզենք Եվրոպական միության եւ Միացյալ Նահանգներում, մասնավորապես Միսկի խմբակի համանախագահներուն, որ Լեռնային Ղարաբաղի բանակը նաև որոշ գայություն կուտա եւ նաև ապահովություն, որպեսզի նվազագույն արումով հայերը, որ այսօր գտնակվին Արցախյան դարաշրջանում մեջ, ապահով կերպով շարունակեն իրենց կյանքը։ Արցախի իշխանությունները որոշում են կայացրել Բերձոր, Աղավնո եւ Ներքին Սուս համայնքների մշակութային կոթողները տարհանելու մասին։ Հնագետ պրոֆեսոր Համլետ Պետրոսյանը Սպուտնիկ Արմենիային ասել է, թե խոսքը վերաբերում է անկախության տարիներին կանգնեցված հուշարձաններին։ Դրանց տեղափոխման աշխատանքներում բացի Արցախի իշխանություններից ակտիվորեն ներգրաված են նաեւ անհատ քաղաքացիներ, ովքեր անձամբ խաչքարեր ու կոթողներ են կանգնեցրել վերոհիշյալ համայնքներում։ Նրա խոսքով Ադրբեջանը Աղավնոն եւ Բերձորը ստանալուց հետո ոչնչացնելու է այդ տարածքներում մնացած հուշարձանները։ Արցախի Աղավնո գյուղի բնակիչները չեն լքում գյուղը, գյուղում թալան չկա։ Այս մասին հայտարարել է ժողովրդավարական համախմբում կուսակցության նախագահ Սուրեն Պետրոսյանը։ Ըստ նրա, գյուղը չլքելու որոշումը ոչ թե էմոցիոնալ է, այլ խիստ ռացիոնալ։ Ինչպես գիտեք, Աղավնոյում ենք։ Փորձեմ հակիրճ ներկայացնել իրավիճակը։
Երեկ եւ այսօր բավականին շատ ապատեղեկատվություն տարածվեց, առայն որ աղավնուն համատարածվում են եւ աղավնույում համատարած թալան է։ Ամենայն պատասխանատվությամբ ձեզ տեղեկացնեմ, որ աղավնուն մինչեւ այսօր գետ 1 ընտանիք չի լքել։ Չկա մի ընտանիք, որ տարհանել է սեփական երեխաներին։ Աղավնույում չկա բացարձակապես թալան։ Սրանից զատ տարածվում է շատ ավելի մի վտանգավոր տեղեկատվություն, որ ռուս խաղապահները սկսել են լքել սեփական դիրքերը։ Ասեմ ավելին, ռուս խաղապահները ոչ միայն չեն լքել սեփական դիրքերը, այլ մի քանի անգամ ավել են ուժեղացել հսկողությունը աղավնոյի շուրջ։ Երեկվանից ստացել ենք բազմաթիվ նամակներ, հարյուրավոր եւ ոչ պակաս զանգեր։ Մեծամասնությունը պատրաստակամություն է հայտնել գալ եւ կանգնել եւ ապրել եւ մնալ աղավնոյի բնակիչների կողքին։ Ցավոք, այս նամակները եւ զանգերը հիմնականում ուղեկցվում են կարեկցանքի խոսքերով։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ այստեղ որևիցե կարեկցանքի կարիք չկա։ Մենք չենք գնացել բացարձակապես զոհաբերության։ Մենք այստեղ չենք ապրում զրկանքների մեջ։ Մենք այստեղ ապրում ենք մի քանի օրը սովորական գյուղական կյանքով, այն կյանքով, որով որ մարդիկ 25 եւ ավել տարիներ ապրում են։ Եվ այս մեր որոշումը ոչ թե էմոցիոնալ է, այլ խիստ ռացիոնալ։ Եվ ևս մեկ անգամ խնդրում եմ, այն մարդիկ, ովքեր ուզում են պահել աղավնուն եւ գործորը, խնդրում եմ գալ եւ մնալ այս մարդկանց կողքին, ապրել այս մարդկանց կողքին։ Միայն այս պարագայում մենք կարող ենք հաջողել։ Եթե գոնե մեր ազգաբնակչության 0.05%-ը կարողանա գա եւ մի ինչ որ ժամանակ գոնե մնալ յուղացիների կողքին, համոզված եք, որ մենք կբեկենք իրողությունների ընթացքը։ Ես հատուկ խնդրում եմ հատկապես այն մարդկանց, ովքեր ունեն հանրային լայն լսարան։ Այդ մարդկանց դերը շատ ավելի կարևորվում։ Կսպասենք ձեզ, շնորհակալություն։ Այս պահին Ադրբեջանում պահվում են 118 գերիններ, որից 38-ը հաստատված են, իսկ 80-ի գերեվարումը Ադրբեջանը հերքում է։ Այս մասին ռադարին ասել է իրավապաշտպան մարդու իրավունքների եվրոպական դատարանում գերիների հարցով Հայաստանի ներկայացուցիչ Սիրանուր Սահակյանը։ Նրա խոսքով գերիներից 3-ը քաղաքացիական անձինք են, թեև Ադրբեջանը նրանց ևս ներկայացնում է ռազմագերի։ Եթե հայ-ադրբեջանական հայ-թուրքական հարաբերություններում բեկումնային զարգացումներ չլինեն, Սիրանուր Սահակյանը մոտ ապագայում գերիների վերադարձ չի կանխատեսում։ Ադրբեջանը Նախիջևանի հետ կապ հաստատելու այլ ընտրանքային ճանապարհ ունի, որը Իրանի տարածքով կանցնի Արաքս գետի վրայով եւ կշրջանցի Հայաստանը։ Այս մասին Թուրքիայում ասել է Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը։ Նա նշել է, որ Ադրբեջանը Իրանի հետ պայմանավորվածության համաձայն արդեն սկսել է Արաքս գետի վրայով առաջին կամրջի կառուցումը։ Դա կիրականացվի, ուզում է Հայաստանը, թե ոչ։ Դա Հայաստանի համար տարածաշրջանային զարգացման ծրագրերից դուրս չմնալու հնարավորություն է։ Եթե Երևանը ճիշտ որոշում չկա, կայացնի, ապա ամենամեծ վնասը հենց իրեն կհասցնի, հավելել է Բայրամովը։ Անկարայում ընթացող դեսպանների 13-րդ համաժողովի շրջանակում Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն կրկին հայտարարել է, թե Ղարաբաղում Ադրբեջանի հաղթանակը նպաստել է թուրքական աշխարհի երկրների մերձեցմանը եւ մեծացրել վստահությունը սեփական ուժերի հանդեպ։ Չավուշօղլուն ընդգծել է, թե Հայաստանի հետ հարաբերություններում համակարգված են աշխատում Ադրբեջանի հետ։ Տարածաշրջանի կայունության, հանգստության եւ խաղաղության հարցում Թուրքիան ու Ադրբեջանն անկեղծ են։ Այս կարգավորումը Հայաստանի համար է օգտակար։ Միայն գեղեցիկ խոսքերով չի լինի, պետք է կոնկրետ քայլեր կատարենք եւ պայմանագրերը կյանքի կոչենք, ասել է թուրք նախարարը։ Երևանի Արաջին Ատյանի ընդհանուր իրավասության դատարանում կրկին հետաձգվել է ցորի զորամասի 21 հրետանավորների մահվան գործով դատական նիստը։ Գործով ամբաստանյալ Գևոր Գևորքյանի պաշտպանը արձակուրդ է մեկնել, որի պատճառով էլ նիստը հետաձգելու որոշում է կայացվել։ Զովացների հարազատները, որոնց մի մասը եկել էին մարզերից, այդ թվում Արցախից, վրդովված էին, պնդում էին, որ իրենց նկատմամբ պաշտպանն անհարգալից վերաբերմունք է ցուցաբերում։ Առավոտի տեղեկություններով Սևանա լճի ափին Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի շքեղ առանձնատունն է կառուցվում Արցախի քաղաքաշինության նախկին նախարարի որդու կառուցվող առանձնատան
կողքին։ Արցախի նախագահի խոսնակը չի մեկնաբանել տեղեկությունները։ Ըստ կայքի առանձնատները կառուցվում են Շորժա համայնքի Դրախտիկ գյուղի վարչական տարածքում, Սևան ազգային պարկին պատկանող հողատարածքի վրա։ Ուկրաինայում Հայաստանի դեսպան Վլադիմիր Կարապետյանն այցելել է Զապորոժիեի և Դնեպրոպետրովսկի մարզեր հանդիպել տեղի հայ համայնքների հետ։ Դեսպանն անդրադարձել է հայ-ուկրաինական հարաբերություններին, պատմել Հայաստանում տեղի ունեցող զարգացումների, խոսել դեսպանատան գործունեության մասին։ Դեսպանը վստահեցրել է հավաքվածներին, որ դեսպանությունը շարունակելու է համակողմանի աջակցել այն քաղաքացիներին, որոնք ունեն դրա կարիքը։ Հոկտեմբերի 13-ից 22-ը Հայաստանում կանցկացվի մարդահամար, կծախսվի մոտ 1.5 միլիարդ դրամ։ Սա անկախ Հայաստանի պատմության մեջ երրորդ մարդահամարն է։ Հարցաթերթիկներն առաջին անգամ կլինեն էլեկտրոնային տարբերակով, այն կտևի 10 նոր արդյունքները պատրաստ կլինեն 1 տարուց։ Վիճակագրական կոմիտեի մարդահամարի գործառնական վարչության պետ Վարդան Գևորքյանը ազատությանը փոխանցել է, որ կորոնավիրուսի համավարակի պատճառով մարդահամարը 2 անգամ հետաձգվել է։ Այս տարի առաջին անգամ մարդահամարի համար օգտագործվելու է համակցված մեթոդը։ Հայաստան-Իրան առևտրաշրջանառությունը 2022 թվականի հունվար-հունիսին կազմել է 307.7 միլիոն դոլար, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 39.2%-ով։ Ազգային վիճակագրական կոմիտեի տվյալներով 2022 թվականի հունվար-հունիսին արտահանումը Հայաստանից Իրան կազմել է 57.9 միլիոն դոլար, ինչը նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ աճել է 76%-ով։ Այս ամիս Հայաստանը նախատեսում է վրացական փոթի նավահանգստից դեպի Կովկաս լաստանավային հաղորդակցություն գործարկել։ Էկոնոմիկայի նախարարության փոխանցմամբ լաստանավի գործարկման ժամկետների ձգձգումը պայմանավորված է Ռուսաստանի դեմ սահմանված պատժամիջոցներով։ Առաջացած բարդությունները հաղթահարելու, արտահանման և ներմուծման գործում լրացուցիչ ծախսերի նվազեցման նպատակով անհրաժեշտ աշխատանքները շարունակվում են։ Հայաստանյան բանկերում և փոխանակման կետերում ԱՄՆ դոլարի փոխարժեքն ամփոփող է։ 1 դոլարը գնում են առավելագույնը 408, վաճառում 420 դրամով։ 1 եվրոյի արկը 414, վաճառքը 437 դրամ է։ Ռուսական 1 ռուբլին գնում են 6.40, վաճառում 7.18 դրամով։ Չեմպիոնների լիգայի որակավորման 3-րդ փուլում Հայաստանի չեմպիոն Փյունիկը 3 Երևանում 0-2 հաշվով պարտվել է սերբական Ցրվենա Զվեզդային և պայքարը կշարունակի Եվրոպա լիգայի փլեյ-օֆ փուլում։ Նախորդ խաղն ավարտվել էր 0-5 հոգուտ սերբական թիմի։ Եվրոպայի լիգայում Փյունիկի մրցակիցը կլինի Մոլդովան ներկայացնող Շերիֆը։ Իդեպ երեքվա խաղի վերջում ծեցկրտուք է եղել Փյունիկի երկրպագուների և կարգադրիչների միջև։ Այսքանը տեղական անցուդարձից, հարցազրույցից հետո կներկայացնեմ նաև տարածաշրջանային և միջազգային նորություններ, իսկ քիչ անց հյուրս կլինի Հայաստանի Եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Օթմանյանը։